Pari or sireli herostati do, pari or sireli korzankerner. Եթերում է համեղ արաբոտ շաղիկի հետ։ Եվ այսօր պատրաստելու ենք համեղ ուտելիք, որը կարող ենք կեսորով պատրաստել կամ կարող ենք երկրորդ կես, ոչինչ, բայց ինքը կբարունակե միս, պաստա, պանիր եւ մի քիչ կծու կարմիր սոս։ Շատ-շատ համեղ եւ շատ-շատ հեշտ պատրաստվող։ Այսօրվա պատրաստումսի համար ասեմ ձեզ մեզ ինչ պետք է։ Ըստեղ ունենք պաստա, որը խաշելու ենք ալդանթե, արդեն ջուրը դրած ենք, հիմա հազիվ երա, մենք կարող ենք պաստան ավելացնել։ Այստեղ ունենք դավարի միս, որը մանրացրել եմ, այսինքն ֆիլեն մանր մասերի վերածված է կամ շերդերի կամ լեյերների։ Այստեղ ունենք մոցարելա բանիր, մոտավոր 1.5 բաժակ, այստեղ ունենք 3 հատ սխտոր, այստեղ ունենք չիլի կծու կարմիր բեղբեղ, այստեղ ունենք լոլիկի մածուկ 2 ճաշի կտրալ, այստեղ ունենք մանրացված լոլիկ, չերրի ենք օգտագործել, մենք օգտագործել ենք 8 հատ, դե եթե մեծ եք օգտագործելու 1 կամ 2 կարաք օգտագործել։ Այստեղ ունենք կես հատ կարմիր սուխ։ Ուրեմն ոնց ենք անելու։ Ամենեն առաջ պաստան դնելու ենք խաշի միջև ալդանտե։ Միջև պաստան անելը մենք անելու ենք սոսը եւ սկսելու ենք էս։ Այսինքն 3 գործողություն, 3 կացայիրար ենք անելու, բայց շատ հեշտ է։ Ես սիրում եմ միշտ մի քանի հատ իրար հետ ժամանակ չկորցնել եւ մեկը մյուսին ամբողջացնել եւ վերջում ունենալ մի հատ համեղ ճաշ։ Ուրեմն, որովհետեւ մեր ջուրը արդեն երում է, մենք կարող ենք մեր պաստան ավելացնել։ Մի քիչ թեթև աղ ավելացնենք։ Մի կաթիլ ցետ։ Եվ ավելացնում ենք պաստան։ Ես անշուշտ փենե եմ ավելացնում կամ փենե եմ օգտագործելու, դուք ձեր նախադրանքով կարող եք ովևէ մեկ անուշիկ պաստա օգտագործել։ Մի հատ խառնենք։ Եվ փորձենք եփի։ Հիմա ինչ ենք անում։ Որովհետև ես ուզում եմ սոսը առաջ պատրաստել, ես կարող եմ էս մի հատ տեղափոխել։ Ցես ցույց տամ շատ արագ, ոնց կարող ենք պատրաստել պաստայի սոս։ Ամենա սիմպլ պաստայի սոսը կբարունակեց դաբդղից հետ, սխտոր, սող, լոլիկի մածուկ, լոլիկ, ամշուշտ մի քիչ էլ աղ եւ օբեղ։ Ուրեմն, ստեղծի դաբդղից հետ ավելացնում եմ։ Եվ ավելացնում եմ սոխը, մի թեթև դոդականա։ Խառնում եմ։ Ես կարող էի պաստայի սոսը պատրաստել եւ միանգամից տեսնել, բայց ես ուզեցի ցերթի մացանեմ, ասեցի կարողա ինչ որ մարդ կա ուզում է մի հատ բարձ ցև պաստա սոսի։ Ավելացնում եմ ստեղից մի սխտոր, որովհետև մուսները ավելացնելու եմ պաստային մեջ։ Տապակում եմ, մի քիչ աղ, մի քիչ բեղ, թեթև։ Խառնում եմ։ Ընդհանրապես պաստայի սոսերը կամ կբարունակեն սխտոր, կամ կբարունակեն սող, կամ երկուսը։ Ես դեպքեր կա, որ միան սխտորով եմ անում, դեպքեր կա սողով եւ երկուսով։ Այսօր որովհետեւ ինքը հետո դառնալու է մի հատ բլուտ կամ մի հատ անուշիկ պաստայով, բանիրով, կարմիր սոսով, ես ուզում եի սողը եւ սխտորը ներկա լինեին։ Ահա։ Կարող ենք արդեն լոլիկ ավելացնել։ Եվ լոլիկի ջուրը։ Խառնում եմ։ Եվ հիմա իրեն դնելու եմ միգո եւ մենք կացանենք վերցնելու։ Այսինքն դուք տեսաք գործողությունը, հիմա այստեղից 3-4 րոպե պետքա, որպեսզի ինքը եփի։ Ընդհանրապես ես սկսում ջուրը չեմ ավելացնում, լոլիկի ինքը ջուրա դալիս դուրս։ Մի քիչ ջուր ավելացնենք սոսին։ Միթե թեվել կավելացվի։ Փորձենք թողել, որ լավ եփի։ Միաձել պաստային նայենք։ Արդեն պաստանից պատրաստ է։
2 րոպե են պետք է հանենք։ Դրա համար մենք արդեն սկսում ենք։ Ստեղ ցիտաբուտրից հետ 3 ճաշի գտել։ Ավելացնում եմ սխտորները։ Ավելացնում եմ միսը։ Աղը։ Բորբերա։ Մի հատ լավ խորդում եմ։ Ուզում եմ պաստային նայեմ, չեմ ուզում մի հատ ավելի եպի, արդեն պատրաստ է։ Լավ, ես պաստային չուրը թափեմ, միջև որ միսերնից պատրաստ լինի։ Խառնում եմ միսը։ Իմիջալուց ես ճաշը կարող եք աղացած միսով էլ պատրաստել, բայց ես ուզեցի ֆիլեի միսով պատրաստեմ բզդիկ։ Ես ես սենց ավելի համը սիրում եմ։ Մեր միսը արդեն կրետ է պատրաստվում, հիմա ավելացնում եմ չիլի, չիլի ֆլեյքս կամ կարմիր բղբեղի փաթիլները։ Կարող ենք համին նայել մի հատ։ Շատ լավ է։ Նայենք այս ճաշը, եթե շատ հավանեցիք, կարող եմ իմ ճաշարանի մենյում մտցնել։ Դե ինչ, կարող ենք արդեն պաստան ավելացնել։ Ավելացնում եմ սոսը։ Եվ խառնում եմ։ Պատկերացնում եք, չէ, համովությունը։ Ավելացնում եմ բաներին գեսը մեջը։ Խառնում ենք։ Եվ ամենավերջում պանիր ենք դնելու և ուղարկելու ենք չրոց։ Վրայի պանիրը հալվում է և մենք ունենք հետաքրքիր համով ուտելիք։ Դնում եմ պանիրը վրան, այսպես։ Ես ուզում եմ մի թեթևել չեդեր պանիր ավելացնել, որպեսզի ավելի հետաքրքիր լինի։ Ահա, արդեն կարող ենք տանել։ Դե ինձ սիրելիներս, կարծեմ պատրաստ է գնանք վերցնելու։ Վաո, յամի։ Կարող ենք վրան մի հատ անուշիկ կանաչի դնել, ես որոշեցի սամիտ ավելացնեմ։
Դե ինձ սիրելիներս, ահա տեսակ ինչքան հեշտ ջաշ պատրաստեցինք այսօր, անպայման պատրաստեք և զարմացրեք ձեր ընտանիքը, ձեր ընկերները, ձեր հյուրերը, շատ համեղ աստացվում, շատ հեշտ է, դե պաստա կա մեջը, միս կա, պանիր կա, սոս կա, ինքը շատ հետաքրքիր և համեղ ուտելիք է։ Ձեզ բարյախորժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք և ինձ կգրեք, եթե հավանել եք։ Ստեղ ձյուն։